Կարգազանգած եւ Հայաստանը Ինտերֆաքսը տեղեկությունները հրապարակել, որ Բաքուն Երևանին առաջարկել է փոխանակել երկու կողմում գտնվող թե գերիներին, թե ձերբակալված անձանց բոլորը բոլորի դիմաց գտնվող եւ Երևանը առայժմ չի արձագանքել առաջարկին։ Կա նման առաջարկ եւ Հայաստանը գիտեք ինչպես է հարցը վերաբերվում մի քանի դերակատարներին, այստեղ նաեւ շատ պետք է հասկանանք կազմակերպություն, որը առավել օգտակար է այս հարցում եւ առավել զուսպ է որևէ գնահատականներում, այո, եւ այս օրով հարցը շատ նախազգացել դրա համար գիտեմ վստահ եմ որ պաշտպանության նախարարության մեր գործընկերները ավելի վստահ կարողանան արձագանքել, բայց այսպես առաջարկ ես ձեզ լսեցի, ձեզ լսեցի, բայց խնդիր հարց դեք որ ուշտել երել եք, ինչ մի օրնակ թվերին և այլն ձևերին և այլն սա նորից մարդկանցը վերաբերվում է։ Պարնախարար, ներեղություն գրվել է, որ ստան իրանական մամուլում գրվել է, որ Ստամբուլյան հռչակագրից հետո դուք Հայաստանում Իրանի դեսպանին հրավիրել եք ԱԳՆ-ը, կհաստատեք դա, եւ եթե հրավիրել եք, արդյոք այդ հարցը քննարկվել է Իրանի դեսպանի հռչակագրից։ Ինչքան հիշում եմ, նորից ես խնդրեմ մի քիչ ուշադրի լինեք, որովհետեւ ինչքան որ հասկանում եմ, դուք ուղում եք կատարում, մի ուրիշ բանի, որը վերաբերվում է մենք քննարկել ենք եւ որ ինձ փոխանցել է լավ գործընկեր, ագրնախարար Զարիֆի ուղերձը, որտեղ վերջինս բարձր կնահատել Հայաստանի եւ Իրանիջեր արդա բարեկամական եւ սեր հարաբերությունները, ինչպես նաեւ միջազգային կառույցներում Հայաստանի կողմից Իրանի նկատմամբ ցուցաբերվող բարի կարգ։ Իսկ դուք ասում եք ստանդարտ։ Հա, բայց այդ հանդիպումը չի քննարկվել։ Մենք քննարկում ենք, մենք հանդիպել ենք եւ մենք քննարկել ենք, ինչպես որ նաեւ տվել ենք մեր հաղորդագրության մեջ, մենք տվել ենք քննարկված հարցերի շուրջ, որոնք վերաբերում են տարածաշրջանին, տարածաշրջանի բոլոր մասնակիցներին եւ տարածաշրջանի հակամարտությունների։ Այստեղ ուզում եմ ես կրկնել եւ մեկ անգամ կրկնել եւս մեկ անգամ կրկնել մի բան, որ տարածաշրջանային հակամարտության հարցերում չի լինելու լուծում այդ որևէ կողմի հաշվին, որևէ հայտարություններ, որևէ այլ մեկնաբանություններ, իրենք եթե չեն արտահայտում այն, ինչ որ տեղի է ունենում Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում ձևավորվող մոտեցումներին, ձևակերպումներին, դա որևէ նշանակություն կամ նպաստ գործընթացին չունի։ Հայ ամերիկյան նորից եմ կրկնում, որևէ մեկը կասկած չպետք է ունենա, որ որևէ մեկի հաշվին հակամարտությունները տարածաշրջանում չեն ծառայում։ Հայ ամերիկյան հարաբերությունները չեն սպառնում հայ իրանական հարաբերություններին։ Ինչպես հայ ամերիկյան հարաբերությունները չեն սպառնում հայ իրանական հարաբերություններին։ Մենք երբեք չենք կառուցել հարաբերություններ մեր մեկ գործընկերոջ հետ մյուսի հաշվին։ Եվ շարունակել ենք շատ հստակ բնդել։ Ի վերջո պարոն Բոլթոնի այդ հանդիպման ժամանակ այդ զենքի հարց քննարկվել է, թե չէ, որտեղ իրարամերժ հայտարարություններ եղան։ Բարոյական։ Բարոյական։